մենք վնասում են հուշարձաններին։ Եկեք երկակի, երկակի ստանդարտներ կողքն են տեղադրում։ Ինչ դուք չեք տեսնում ինչ ա լինում։ Ուզում եք մեր տարածունից կարող եք վեսնեք թե յուրաքանչյուր ընդհանրապես այս տարիների ընթացքում այդ բոլոր հանրահավաքների արդյունքում ինչ վիճակում են հայտնվում օպերային թատրոնի շենքի պատերը, ինչ վիճակում են հայտնվում հուշարձանները, որոնք տեղադրված են այդ հրապարակում, եւ ի վերջո մենք ժամանակի մեջ պետք է մտածենք, որ այդ հրապարակը թատերական հրապարակ է եւ պետք է ծառայի առաջին հերթին մշակույթի, ոնց թե ներեղություն, եթե ուզում եք կարող եք վերցնեք այն պատկերները, որոնք մենք ստանում ենք։ Միմիջած ասեմ, որ հուշարձանների պատվանդանները մենք արդեն երևի մի 3-4 անգամ վերանորոգել ենք նրա արդյունքում, որ նրանք սարսափելի վիճակ։ Գիտեք ինչ, մարդիկ, ովքեր դիմում են այդ խնդրանքներով, միշտ չեն կարող պատասխան տալ այն մարդկանց համար, ովքեր օգտվում են առիթից եւ ապականում են։ Եվ դու գիտեք, որ շատ անգամ մամուլում հայտնվում են ուրեմն տեսարաններ, թե օպերայի պատի վրա ինչա կատարում եւ մեղադրում են մշակույթի նախարարությանը, բայց երբ մշակույթի նախարարությունը ուրեմն պաշտպանում է հուշարձանի շահերը, սկսում են ասել, թե ինչու եք պաշտպանում հուշարձանի շահերը։ Ուրեմն ես կարծում եմ, որ ամեն ինչը ունի իր տեղը եւ իր ձևաչափերը։ Եթե մարդիկ ուղղակի կանգնած են, որովե մենք խնդիր չունենք, բայց եթե դա պետք է հուշարձանին վնաս հասցնի, իհարկե մենք պետք է պաշտպանենք։ Վրանների մասին չի խոսքը, կան այլ ենթակառուցվածքներ, ես հիմա չեմ ուզում անունը տամ եթերում, որոնց մասին խոսքը գնում է։ Դա միայն վրանների մասին չի խոսքը գնում։ Եվ նորից եմ ասում, այդ կարգի իրավիճակներից, երբ գիտեք, մի բանա, երբ բնական լույսի տակ մարդիկ հավաքված են, մի բանա, երբ որ այսինքն այնտեղ ինչ-որ իրավիճակներ են լինում, որոնք կարող են կոնկրետ հուշարձանին վնասեն մութ ժամանակ, այսինքն չհսկվող ժամանակներում եւ այլն եւ այլն։